ուզում եմ արձանագրել, որ երեք աստեյության շոկային լուր ստացվեց և տարածվեց իրավապահ մարմինների կողմից և խոսքային մասին էր, որ Հայաստանի Հանրապետությունում բացահայտվել է երեխաների ապօրինի որդեգրման մեխանիզմ և ճիշտն ասած, երբ օգոստոսի 16-ին հաշվի առնելով բազմաթիվ հանրային ահազանգերը, նամակները, կառավարությունում բոլոր շահագրգիռ գերատեսչությունների կազմով խորհրդակցություն անցկացրեցինք և տրվեցին կոնկրետ հանձնարարականներ ազգային անվտանգության ծառայությանը, ոստիկանությանը, անկեղծ ասած այդ ժամանակ մարդկայնորեն գուցե չէի կարող հավատալ, որ այս թեմայով կլինեն կոնկրետ բացահայտումներ, բայց փաստը մնում է փաստ, որ այս պահին մենք ունենք ձերբակալված անձինք և իհարկե Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ որևէ մեկի անմեղության կանխավարկածը չի կարող խախտվել և մարդը մեղավոր է համարվում միայն դատարանի օրինական վճռի առկայության դեպքում, բայց այնուամենայնիվ, եթե այդպիսի գործողություններ արվել են, այդ նշանակում է, որ կան առնվազն կասկածելու հիմքեր, պարոն Գրիգորյան, իսկ ինչ կարող եք ասել, այսինքն այդ կասկածները դառնալու են մեղադրանք առաջադրելու որոշում և ինչ տեղեկություն կարող եք հայտնել գործի մասին։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ ես հանրությանը իրազեկեմ այնքան տեղեկություն, ինչքանը որ չի վնասի քրեական գործի հետագա քննությանը, երկու շաբաթ առաջ ձերբակալվել էր ևս մեկ անձ այդ գործով, որին այս պահին մեղադրանք է առաջադրված և ինչպես նշեցիք, երեք ձերբակալվել են 4 անձիկ, ապացույցների համակցությունը այս պահին բավարար է նրանց մեղադրանք առաջադրելու քրեական օրենսգրքի 167 հոդվածի 2-րդ մասով, որի դիսպոզիցիան հնչում է հետևյալ կերպ, ծնողներից երեխաներին ապօրինի բաժանելը և այս պահի դրությամբ մենք այո ունենք ապացույցների բավարար համակցություն, բացի այդ իրազեկեմ, որ գործով կատարվել են մի շարք խուզարկություններ ԱԱՀ-ի ոստիկանության դատախազության գործընկերների համատեղ այդ գործով զբաղվում ենք և սկսած այդ անձանց պաշտոնավարման օրվանից, այսինքն 2012 թվականից առ այսօր բոլոր փաստաթղթերը արգրավել են, որոնք ենթարկվելու են մարակրկիտ զննության, այդ փաստաթղթերով կատարվելու են քնություն, ունենք մի շարք անձանց ուղղակի ցուցմունքներ, պարոն վարչապետ, որոնք մերկացնում են այդ անձանց այդ հանցանքը կատարելու մեջ և մոտ օրերս, վաղը կամ մյուս օրը առավելագույնը այդ անձանց նշված հոդվածով կառաջադրվեն մեղադրանքներ, կընտրվեն խափանման միջոցներ։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, իհարկե հասկանալի է, որ այդ գործը բավականին էմոցիոնալ արձագանք է առաջացրել հանրության շրջանում, բայց շատ կարևոր է, որ գործի քննությունը լինի առանց էմոցիաների, ամբողջական և ի վերջո այստեղ կարևոր է հասկանալ, թե ինչպես է պատահել և ինչպես է պատահում, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է նման մեխանիզմ գոյություն ունենալ և գործել և հիմա ըստ էության կան կասկածներ, ինչքան հասկանում եմ, որ այդ մեխանիզմը բավական երկար ժամանակ է գործել և երկար տարիներ և մենք պետքա իսկապես խնդիր դնենք գործի ամբողջական քննություն իրականացնելու համար, որպեսզի այս գործը իր բոլոր մետաստազներով լիարժեք բացահայտվի և ուզում եմ այսպիսի մի խոստովանություն էլ անել, որ
շատ դեպքերում ահազանգերը, որ մենք ստանում էինք, ճիշտն ասած, երբեմն ոչ այնքան ադեկվատ էմոցիոնալ պորտկումների տպավորություն էր թողնում, բայց հիմա, երբ հետահայաց նայում ենք, գուցե թե իրականում մեր գնահատականը այդքան էլ ճիշտ չի եղել, գուցե թե ուղղակի այդ մարդկանց էմոցիաները կոնկրետ փաստերից են սնվել և պետք է բոլոր այս կարգի դեպքերը հատ-հատ, առանձին-առանձին քննել, ուսումնասիրել, որպեսզի բոլոր հնարավոր կասկածները և հանրության և կոնկրետ ընտանիքների փարատվեն և մենք իսկապես արձանագրենք, որ այդ ամոթալի էջը Հայաստանի Հանրապետության պատմության փակելենք իր բոլոր իրավական հետևանքներով։